Tegnumes aynpes gna, vor kezanits im hoku mec hetk chmna. Temnumes aynpes mna, vor im srti amen ankyun keznov ltsvi u liana. Te sirumes aynpes sirir, vor hianam, vor hayatskit handipelis mi pah kyankits aneyanam, vor chlsem ոչ մի շշուկ, չտարբերեմ ցերեկ ու մութ, որ տաք լինի ցուրտ ձմռանը և զովանամ շոգ ամռանը. Այնպես սիրիր, որ իմ սիրտը անվերջ թնդա, որ այլաչ էր, եթե ժպտան չնկատեմ ու լուր անցնեմ. Սիրիր այնպես, որ արթնանամ քեզ տեսնելու տենչանքով լի, որ երբ քնեմ, քեզ երազիս այցելելու համար միայն. Այնպես սիրիր, որ խենթանամ, այնպես սիրիր, որ արբենամ, սիրիր այնպես, ինչպես ես քեզ.